Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր ուժ համարվող Քեմալականների ժողովրդի հանրապետական կուսակցության առաջնորդ Օզգյուր Օզելը լրագրողների հետ հարց ու պատասխանի ընթացքում անդրադարձել է Հաթայ նահանգում տեղի ունեցած դիմ ընտրություններին և Թուրքիայից Իսրայել որոշ ապրանքների սահմանափակման որոշմանը։ Ըստ Օզելի, Հաթայում անօրինական վիճակ է տիրում, այնտեղ մահացած մարդկանց անուններով քվեարկություն է կատարվել։ Այդ ամենի վերաբերյալ կպատրաստվի թղթապանակ և կներկայացվի Թուրքիայի բարձրագույն ընտրական խորհուրդ։ Քաղաքական գործիչը նշել է, որ Հաթայի ընտրությունները կչեղարկվեն և կրկին կանցկացվեն հունիսի 2-ին։ Անդրադառնալով Թուրքիայի կողմից 54 անուն ապրանքների արտահանումն Իսրայել սահմանափակելու մասին որոշմանը, Օզելը նշել է, որ այդ մասին բազմիցս խոսել է Ռամադանի իֆթարի ժամանակ, բայց ոչ ոք չի լսել։ Մեկ անգամ եւս ասում ենք, որ արված քայլը փոքր, բայց կարևոր քայլ է։ Իսրայելի հետ առևտուրը դավաճանությունը Պաղեստինի նկատմամբ, նշել է Օզելը։